Պարոն Մկրտչյան, դուք նշեցիք, որ պահպանվող անձը պետք է շրջի մեկ մեքենայով եւ 3 թիկնապահով, այդ թվում վարորդ թիկնապահով։ Մենք իրականության մեջ հաճախ տեսնում ենք երկու մեքենա, բայց հնարավոր է, որ երկրորդ մեքենայում լինեն տվյալ անձի ընկերները։ Եվ երբ մենք ցանկանում ենք, ասենք ոստիկանությունը ցանկանում է, որպեսզի այս հոդվածը կիրառի, այս օրենք կիրառի, քաղաքացին նշում է, որ երկրորդ մեքենան թիկնապահներ չեն, իր ընկերներն են։ Մենք ինչպես ենք զանազանելու կամ ինչպես ենք կիրառելու նախագիծը, եթե դա շատ դժվար է լինելու զանազանել, որովհետև իրապես կարող են լինել թիկնապահներ, բայց ներկայանան որպես գործընկերներ։ Այս տարբերությունը ինչպես ենք կարողանալու օրենքով, այս նախագծով տարբերակել։ Շնորհակալ։ Շնորհակալ եմ, պարոն Բագրատյան։ Նախագիծը ըստ էության վերաբերվում է բացառապես պահնորդական գործունեության իրականացման շրջանակին եւ այդ շրջանակներում պահնորդների քանակին։ Իհարկե, մենք չենք բացառում, որ ուղղակի կարող են երկու կամ երեք տրանսպորտային միջոց եւ դրանցում, հա, ընկերներ կամ ընտանիքով շրջագային։ Սա այլ հարց է, եթե մենք այս շարասյուներում կտեսնենք վտանգ կամ կասկած որևիցե իրավախախտման կամ հանցագործության առերևույթ հատկանիշներ կտեսնենք այս գործողություններում, այլ գործիքակազմերով մենք ուրեմն այսպես ասած կհակազդենք այս իրավիճակին։ Այս նախագիծը վերաբերում է բացառապես մասնավոր պահնորդական գործունեության շրջանակում իրականացված եւ այսպես ասած ուղեկցող տրանսպորտային միջոցի արգելքին։ Արձագանք։ Շնորհակալություն, ես հենց ի նկատի ունեմ մասնավոր պահնորդական առաքելություն իրականացնելը։ Այդ դեպքում նորից եմ ասում, որ երկու մեքենայով են, երեք մեքենայով են, ինչպես ենք տարբերակելու։ Մասնավորապես հաճախ քաղաքացիների շրջանում տարածված խոսույթ է, որ այսինչ գործարարին եւ նրան ուղեկցող անձանց պառկեցրել են գետնին։ Ես ուզում եմ հասկանալ, պետք է սկզբից ստուգել, տեսնել դա իրականություն է, թե ոչ, թե պետք է պառկեցնել, որ ստուգել, թե սա իրականություն է, թե ոչ, որովհետև այդպես կարծես թե մենք որոշակի սխալներ ունենք, որ ճիշտ կլինի, որ նախ հասկանանք ովքեր են, վերջում ընտանիքի անդամներ են լինում, պարզվում է ընտանիքի անդամների ներկայությամբ, երեխաների, կանանց ներկայությամբ որոշակի մարդկանց իսկապես դժվար վիճակի մեջ է դրվում։ Այս կարգավորումը մենք կարող ենք օրենքի լրացում անելով կարգավորել, եւ կարգավորում է օրենքը դա, թե ոչ։ Շնորհակալ եմ։ Ըստ էության, ձեր նկարագրած իրավիճակը մի փոքր դուրս է օրենքի կարգավորման առարկայից։ Ինչ վերաբերվում է ստուգել առաջնահերթություններին, կարծում եմ ընթացիկ իրավիճակում պետք է ստուգել, բայց որոշ օպերատիվ իրավիճակներում հնարավոր է նաև ավելի կոշտ գործողություններ լինեն։